12-ամյա ուսումը առանց ուսման ծրագրի դա աբսուրդ է։ Երեխաները անիմաստ կորցնում են մի քանի տարի ժամանակը դպրոցում անցկացնելով։ Օրինակ 114 ավագ դպրոցում կա 16-րդ 10-րդ դասարան, 17-րդ 11-րդ դասարան և 15-րդ 12-րդ դասարաններ։ Ես իմ օրինակում բերել եմ այդ դպրոցը, բայց բոլոր ավագ դպրոցներում նույն իրավիճակն է։ Մեծ քանակությամբ երեխաներ, դեռահասներ սովորում են մի վայրում և շատ հաճախ վեճեր են լինում ինքնահաստատման համար։ Որպեսզի այդ տարիքի երեխան չզբաղվի ավելորդ բաներով, նրանց զբաղացնել է պետք։ Այսինքն ժամանակը ռացիոնալ օգտագործել է պետք իրեն հետաքրքրող բաներով։ Երբ ես այս խնդիրը պատմեցի իմ ընկերներին, նրանք շատ հետաքրքիր դեպքեր պատմեցին ավագ դպրոցների հետ կապված։ Օրինակ մեկը այն, որ դասատուները նորմալ դաս չեն բացատրում, բայց միևնույն ժամանակ բոլորին պարտադրում են, որպեսզի նրանց հետ առանձին պարապեն, թե չէ նրանց քառորդները ուղղակի չեն փակի։ Կամ էլ մի դեպք է այն, որ շատ գյուղերում չկան ավագ դպրոցներ, և երեխաները ամեն օր գնում են կողքի գյուղ ավագ դպրոց այցելելու համար, և շատ ծնողներ չեն թողում, որպեսզի նրանց աղջիկները ամեն օր գյուղից գյուղ գնան, և ստացվում է, որ այդ երեխաները պարզապես չեն ստանում լիարժեք միջնակարգ կրթություն։ Այս ամենի արդյունքում, որ չկա դիսցիպլինա, նաև այսպիսի դեպքեր են լինում։ Օրինակ մեկը այն, որ մի քանի 11-րդ ու 12-րդ դասարանի աղջիկներ իրար են ծեծում, իսկ տղաները տեսնելով այդ ամենը նկարում են այդ ծեծը ու գցում YouTube, իսկ թվում է ձեզ այն շատերը տեսած կլինեն։ Այս ամենի արդյունքում ալտերնատիվ տարբերակներ են մնում քոլեջները, բայց ոչ բոլոր ծնողներն են վճարունակ, քանի որ քոլեջը մի նոր բիզնեսի ձև է դարձել և վարձը ամեն տարի գրեթե կրկնապատկվում է։ Ճիշտ է, մենք քոլեջներում ձեռք ենք բերում գիտելիքներ, մասնագիտություն, բայց այստեղ էլ կա մի մինուս։ Կան քոլեջներ, որոնց դիպլոմով չես կարող ընդունվել համալսարան, եթե այն չունի պայմանագիր այդ բուհի հետ, և շատերը գնում են գյուղեր, այնտեղից առնում են ատեստատ, գալիս Հայաստան, Երևան և նոր ընդունվում համալսարան։ Իհարկե բոլորիս էլ հաճելի կլիներ ավագ դպրոցներում ստանալ այնքան գիտելիքներ, որ առանց քոլեջ գնալու կամ առանձին պարապելու և դրա վրա գումար ծախսելու մենք կարողանայինք ընդունվել համալսարան։ Քանի որ մեր պետությունում ոչ ոք չի բարձրացնում այս խնդիրը, ես կբարձրացնեմ այն։ Ես ունեմ մի քանի առաջարկ 12-ամյա ուսումը բարելավելու համար։ Օրինակ մեկը այն, որ ավագ դպրոցներում երեխաները կարող են անցնել պրակտիկաներ, իրենց հետաքրքրող ոլորտում։ Նույնիսկ նրանք կարող են ստանալ աշխատավարձ, թեկուզ պայմանական, բայց որը նրանց մոտ կխթանի սեր աշխատելու նկատմամբ։ Նաև դա երեխաներին կօգնի, որպեսզի նրանք ավելի հստակ որոշեն, թե ինչ մասնագիտությունով են ուզում ապագայում աշխատել։ Որովհետև ինչքան էլ ձգտում են ուսումը եվրոպականացնել, Հայաստանում դա իրեն չի արդարացնի առանց որևէ հիմքի։ Ես այսօր շատ բաներից խոսեցի և կարծում եմ, եթե պրակտիկաները ներառեն մեր ուսման ծրագրի մեջ, ապա այն միանշանակ կփոխվի դեպի լավը։